Ես մի շատ կարճ հարցադրում։ Չէ, ուղղակի զուտ կրթության հետ կապված էլի, դուք ինչ կրթություն եք ամենը մեկ հարց։ Պետական տնտեսագիտական համալսարան եմ ավարտել։ Բայց կմոտենաք, ես գիտեք ինչի համար էի հարցը, հա, գիտեք ինչու էի հարցը ուղղում։ Պարոն Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ ասում էր, որ բոլորս 7 տարի մնացել ենք նույն դասարանում, նշանակում է բոլորս տգետներ ենք, որևէ մեկը չընդվզեց, պարոն Պապյան։ Այդպես գիտեք, փոխաբերական իմաստով արտահայտված միտքը դա Ինչի չընդվզեցիք։ Չէ, որովհետև վարչապետը ճիշտ բան է ասում է մենք ամեն օր նոր բան ենք սովորում։ Ես որպես նախարար ամեն օր իմանում եմ ու գիտեմ ավելի լավ։ Ես վաղը ավելի շատ բան եմ իմանալու, քան այսօր, որովհետև ամեն օր ին վրա աշխատում եմ։ Ջան, ես 7 տարի դասարանում ենք մնացել, այստեղ բոլորս տգետներ են։ Դուք ձեզ համարում եք տգետ, պարոն Պապյան։ Ես սովորում եմ ամեն օր, ես ամեն օր գիրք եմ կարդում, ես ամեն օր իմ լեզուների կարողությունը ավելի եմ փորձում լավացնեմ, ավելի լավարկեմ, ես ամեն օր նոր գիտելիքներ եմ ստանում, դա նորմալ է եւ ամեն իմ հաջորդ օրը ես համարում եմ, որ ավելի շատ գիտելիք գիտեմ, քան նախորդ օրը, բայց դա չի նշանակում, որ մենք ամեն ինչ գիտենք։ Բայց դա չի նշանակում, որ մենք ամեն ինչ գիտենք։ 7 տարի մնացել ենք նույն դասարանում, այստեղ տպավորում բոլորս տգետներ ենք։ Հիմա փոխաբերական իմաստով ասվում է, որ մենք անընդհատ, այսինքն մենք հիմա գիտելիքներ ենք կուտակել, որոնք որ անհամեմատելի են 7 տարի առաջվա գիտելիքների եւ դա ուրախալի առիթ է, որովհետեւ իրականում պրոբլեմ կլիներ, եթե մենք ասեինք, որ 7 տարի առաջ ամեն ինչ գիտենք, հիմա էլ ամեն ինչ գիտենք, որովհետև դա կլիներ մեծ պրոբլեմ։ Մենք 7 տարի հետո, ես որպես քաղաքացի չիմանամ շատ ու շատ ավելին, քան այսօր գիտեմ, այդ նշանակում է ես 7 տարի կորցրել եմ, հարգելիս։ Միավորվեք, բայց այսինքն դուք ձեզ տգետ չեք համարում։ Այդպես մեկնաբանություն չի եղել։ Այդպիսի մեկնաբանություն հանրապետության վարչապետի կողմից չի եղել։ Պետք է ճիշտ հասկանալ փոխաբերական իմաստով արտահայտված բոլոր մտքերը։ Շնորհակալություն։